2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Արրատի, Գեղարքունիքի, Լոռու, Շիրակի եւ Սյունիքի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս որոշման նախագիծը մեր հերթական որոշումներից է, որոնք ենթադրում է սուբվենցիոն ծրագրերով իրականացված աշխատանքների համար կառավարության մասնաբաժինը փոխհատուցել, մասնավորապես այս որոշման 1 միլիարդ 435 միլիոն դրամ է առաջարկում հատկացնել մարզպետարաններին, 13 համայնքներում շուրջ 15 սուբվենցիոն ծրագրերի իրականացման համար։ Բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզում 4 միլիոն դրամ է, Արարատի մարզում 42.5, Արմավիր 28 միլիոն, Գեղարքունիք 145 միլիոն, Լոռու մարզ 38, Շիրակ 23 միլիոն և Սյունիքի մարզ 1 ծրագիր է, բայց 1 միլիարդ 181 միլիոն, եթե թույլ կտաք այս ծրագրից խոսեմ, սա Քաջարան համայնքի բազմաբնակարան շենքերի էներգաարդյունաբերության բարելավման ծրագիրն է, ծրագրում ընդգրկված են քաղաքի 25 շենքեր, որոնցից 3-ը ավարտական տեսքի է բերվել, 22-ում 60% և ավել աշխատանքներ արվել են, դեր շարունակվում են։ Ուզում եմ հիշեցնել, որ այս խոշոր ծրագրի մեջ կառավարություն ունի 70% մասնակցություն, 25%-ը ՄԱԿ-ի զարգացման ծրագրերով է և միայն 5%-ն է, որ համայնքը պետք է տրամադրի, նաև այս 5%-ի կեսը, 2.5%-ը Զանգեզուրի պնձամոլիբդենային գործարանը որպես հովանավոր հանդես է եկել և ստացվում է, որ Քաջարանի 25 շենքերի նման ծավալի հսկայական ծրագրին Քաջարան համայնքը ունեցել է 2.5% մասնակցություն, հիմնականում սա է և եթե թույլ կտաք, հաշվի առնելով, որ սուբվենցիայից են խոսում, մենք գրեթե ամփոփեցինք սուբվենցիոն հայտերը։ Մի րոպե, պարոն Սանոսյան, նախ այս հատկացող գումարին անդրադառնանք, ըստ էության մենք սուբվենցիոն այս որոշմամբ ֆինանսավորման հերթական ֆինանսավորումն ենք անում և երբ որ մենք քննարկում ենք կոնկրետ այս հարցերը, ես մտածում եմ, որ մենք կոնկրետ ծրագրերի մասին ավելի հասցեական պիտի խոսենք, ինչու, որովհետև մեզ համար աշխատանքների կատարման որակը շատ կարևոր է, իհարկե մենք տարբեր մարզպետարանների միջոցով, տեսչական մարմինների միջոցով որակի վերահսկողություն իրականացնում ենք, բայց այնուամենայնիվ, երբ որ մենք ծրագրերը բարձրաձայնում ենք, դա նաև հանրության ուշադրությունն ենք հրավիրում այդ ծրագրերի վրա և նաև հանրային վերահսկողության որոշակի մեխանիզմ ենք գործարկում և այդ առումով և պատճառով ես կուզենայի նշել, թե այս հերթական ֆինանսավորմամբ ինչ ծրագրերի մասին է խոսքը և ինչ կարգավիճակ ունեն այդ ծրագրերը, մասնավորապես Արագածոտնի մարզի բյուրական համայնքում փողոցների արտաքին լուսավորության մասին է խոսքը, ըստ հաշվետվության աշխատանքները ավարտված են և մենք ֆինանսավորման վերջին հատվածն ենք հատկացնում, Արարատի մարզի Վարդաշեն համայնքում ոռոգման ներտնտեսային ցանցի բարելավման աշխատանքներ են իրականացվել, որը նույնպես ավարտված է, Արտաշատում օգոստոսի 23-ի փողոցի մի շարք շենքերի տանիքների հիմնանորոգման հարցն է լուծվել, այս ծրագիրը նույնպես ավարտված է, Մասիս քաղաքի 38 շենք և ոստիկանություն տանող ճանապարհի և մայթերի կառուցման ծրագիրն է, բավականին խոշոր ծրագիր է, 42 միլիոն դրամանոց նույնպես ավարտված է, Գեղարքունիքի մարզում Ծովինար համայնքում խմելու ջրագծի կառուցում է իրականացվել, շինարարությունը ընթացքի մեջ է, մոտավորապես 70% աշխատանքի արված է, էլի խոշոր ծրագիր է, 149 միլիոն դրամի, նույն մարզի Գեղարքունիք համայնքում խմելու ջրագծի հիմնանորոգում, էլի աշխատանքները ընթացքի մեջ են, մոտավորապես 70% աշխատանքների արված է, Ճամբարակ համայնքի Իսահակյան վերին ճամբարակ թաղամասերի, ինչպես նաև այգուտ բնակավայրի
ջրագծերի ներքին եւ արտաքին ցանցերի կառուցման աշխատանքները իրականացվել ծրագիրը ավարտված է ճամբարակի երկու բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման աշխատանքներ, որը արված է 90%-ով, Լոռու մարզի Աղթալա համայնքի Շամլուղ բնակավայրի զբոսայգու վերանորոգումն է իրականացվում, ծրագիր 90%-ով իրականացվել է, Ջրաշենի համայնքում 20 կիլովատ պիկ հզորությամբ Երաֆաս ֆոտոլարային արևային կայանի կառուցում ծրագիրը ավարտված է, նույնպես Ջրաշենում համանքի ճանապարհային էներգաարդյունավետ լուսավորության համակարգի կառուցում, ելի ծավալուն ծրագիրը բավականին 31 միլիոն դրամի նույնպես ավարտված է, Սարամեջ համանքի գազաֆիկացում ծրագիրը նույնպես ավարտված է, ընդ որում սա մեր նախկինում տրված նախընտրական խոստումներից է, որ մենք խոստացել ենք սարամեջցիներին, կարծեմ ճանապարհի խոստում էլ ենք տվել, ճանապարհը անում ենք ընթացքի մեջ, հա, այս տարի ծրագրում ընդգրկված է, Լուսակերտ համայնքի 6-րդ և Շիրակի մարզի 7-րդ փողոցների հիմնանորոգում ավարտված է ծրագիրը, Արփի համայնքի Աղվորիկ, Բերդաշեն, Զարիշատ, Զուրակերտ գյուղական բնակավայրերում ջրագծի կառուցում ավարտված է ծրագիրը, եւ իհարկե ինչպես պարոն Սանոսյանը նշեց, Միշ Քաջարան համայնքում խոշոր ծրագիր են իրականացնում էներգաարդյունավետության բարելավում, ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այս ծրագրի վրա, որովհետև չափազանց կարևոր ծրագիր է, որը ինքը ունի բազմաֆունկցիոնալ նշանակություն, եւ այստեղ ուզում եմ ասել, որ նաեւ սոցիալական վիճակի բարելավման առումով է շատ կարևոր, տեսեք, մենք սոցիալական վիճակի բարելավում ասելով շատ դեպքերում հասկանում ենք միայն, ասենք, թոշակ նպաստ ինչքանով ավելացավ, բայց այս կարգի ծրագրերը, երբ որ մենք օգնում ենք որպեսի քաղաքացին կոմունալ վարձերի գծով խնայողություն ունենա, ըստ էության դա իր սոցիալական վիճակի համար ավելի ծանրակշիռ ներդրում է, որովհետև դա երկարաժամկետ մարդու կյանքի որակն է փոխում, ինչը իհարկե չի նշանակում, որ մյուս ուղություններով մենք աշխատանքներ չպետք է իրականացնենք, եւ մենք պայմանավորվել ենք, որ մենք էներգաարդյունավետության ծրագրերը պետք է մեր ուշադրության կենտրոնում լինեն, եւ ընդհանրապես որտեղ հնարավոր է այդպիսի ծրագրեր իրականացնել, այդ ծրագրերը պետք է իրականացնել, ընդ որում մենք այստեղ ունենք ծրագրեր իրականացնելու հետ կապված, որովհետեւ բնականաբար ճարտարապետական հուշարձանների դեպքում հեշտ չի դա իրականացնել, մեր գյուղական վայրերում հիմա շատ տներ կան, շատ շենքեր կան բնակելի, որոնք այդ կարգավիճակը չունեն, եւ այս դեպքում գործը շատ ավելի հեշտանում է, մենք աշխատանքի շատ լայն ճակատ ունենք, եւ պետք է ուշադրություն դարձնենք էներգախնայողությունը բոլոր տեղերում, սա պետք է օրակարգ դառնա, եւ մենք անընդհատ պետք է այդ հարցը առաջ քաշենք, իհարկե բնականաբար մենք էլ պատմամշակութային հուշարձանների հետ կապված այլ մոտեցում պետք է ունենանք, բայց ոչ պատմամշակութային շենքերի մասով մենք ազատություն ունենք, ընդհակառակը հիշում եք, որ մենք մի քանի անգամ խոսել ենք բնակավայրերում գույների սակավության մասին, այս ծրագրին զուգահեռ նաև շենքերը նոր գույն են ստանում, նոր երանգ են ստանում, բնակավայրերը նոր տեսք են ստանում, այնպես որ շատ կարևոր են, հիմա անդրադառնանք այս տարվա մեր սուբվենցիոն գործերին, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, թույլ տվեք միջև այս տարվան անդրադառնալ, ասել, որ 21 թվականի 620 ծրագրից 447-ը փաստացի ավարտված է, 173 ընթացքի մեջ են, եւ մենք ֆինանսական գնահատական ունենք ավարտվածների։ Ավարտվածների ընդհանուր ունենք 28.3 միլիարդ, ավարտվածներին հիմա ձեռքի տակ առանձին չունեմ, եւ փուլ-փուլ այսպես կավարտվեն, կգան ավարտման փուլին, մենք կբերենք եւ կվճարենք մեր շինարարներին եւ մյուս
Մյուս գործընկերներին։ Ինչ վերաբերում է 22 թվականին, բավական հետաքրքիր պատկեր ունենք, կարծում եմ 2-3 թիրախ էինք դրել և այս ավելությունը ցույց է տալիս, որ թիրախները արդարացված են, մեզ համար կարևոր թիրախներ են մանկապարտեզների կառուցումը, խմելու և որոքման համակարգերը և ճանապարհները, և եթե նայենք ստացված հայտերին, ապա այս երեք ուղղությամբ ամենաշատ հայտերը ունենք այս տարի, ընդհանուր առմամբ 457 հայտը և 78.2 միլիարդ դրամ։ Իհարկե այս թիվը վերջնական չէ, դեռ պետք է այս հայտերը մեր գործընկերների հետ համատեղ քննարկենք, հավանության արժանացնենք և նաև նախագծման աշխատանքներ լինեն, որոնք այս թիվը կփոխեն, բայց ուրախացնող է այն, որ մեր երեք թիրախային ուղությունները ամենամեծ ծավալն ունեն, եթե մանկապարտեզների մասին խոսենք, ունենք 173 մանկապարտեզի հայտ, որոնցից 38.9 նոր մանկապարտեզների մասին է, մյուսները կամ հիմնանորոգումներ կամ վերանորոգումներ ու բարեկարգումներ են։ Գործընթացը կարծես բավական լավ գնում է, մենք հիմա արագ հայտերը հաստատում ենք, հետ ենք ուղարկում համայնքներ և համայնքներից կսպասենք արդեն նախագծերին։ Շնորհակալություն։ Շատ լավ կարևոր դիտարկում է պարոն Սանոսյան, ընդհանուր առմամբ հայտեր 78 միլիարդ դրամի հայտ է ներկայացվել, և եթե նույնիսկ այս հայտերի ենթադրենք կեսը, մենք բավարար եթե նույնիսկ կեսը բավարարենք, արդեն էական տարբերություն է լինելու։ Հաջորդ լավ նորությունը, դուք արդեն ասցիք, որ 173 մանկապարտեզի նորոգում, հիմնանորոգում, կառուցում, վերակառուցում ծրագիր ունենք, ինչով է նորությունը կարևոր, որովհետև մենք խնդիր ենք դրել մինչև 2026 թիվը 500 մանկապարտեզ կառուցել, եթե մենք հաշվում ենք այս ծրագիրը, եթե մենք նկատի ենք ունենում պետական բյուջեով և հիմնադրամներով նորոգվողները, եթե այս թվերը ճիշտ են արտահայտում մեր պատկերը, մենք մինչև 2026 թվականը ակնհայտորեն 500-ից ավելի մանկապարտեզ կկառուցենք, այսինքն մանկապարտեզիների կառուցման նախընտրական խոստումի իրականացումը ըստ էության արդեն դրվում է ռելսերի վրա, և դա շատ լավ է, և հիմա մենք պետք է կենտրոնանանք դպրոցների մասով, իհարկե մանկապարտեզների մասով, ես ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնեմ, որ երբ որ մենք ասում ենք կառուցում ենք մանկապարտեզ, դա ինչ է նշանակում, կամ նորոգում ենք, կամ հիմնանորոգում ենք, իհարկե նորոգում ես կատեգորիայի մեջ կարող է չմտնել, բայց կառուցում, վերակառուցում, հիմնանորոգում, սա նշանակում է, որ շենքի ամբողջական նորոգում, սա նշանակում է հիմնովին նոր գույք մանկապարտեզի համար, և սա նշանակում է միջավայրի հիմնովին, այսպես ասած, թարմացում կամ կառուցում։ Մենք այսօր քաղաքաշինության կոմիտեի նախագահի հետ քննարկում ենք ունեցել, և ես ուշադրություն եմ հրավիրել այն փաստի վրա, որ ընդհանրապես մեր նախագծեր անելիս պարտադիր մենք պետք է նկատի ունենանք ոչ միայն շենքերը, այլև պիտի նկատի ունենանք միջավայրը, որը շատ կարևոր է։ Ինչու է այդ հարցը ծագել, որովհետև ցավոք անակնկալ ձևով իմանում ենք, որ երկար տարիներ մենք այդպիսի պրակտիկա ունենք, որ երբ որ միշտ չէ, բայց երբեմն պատահում է, երբ որ մենք շենք ասելով նկատի ունենք, երբ որ ասում ենք շենք, այսինքն բնակարան կամ նկատի ենք ունենում միայն կառույցը, այսինքն պատերի պարագծի շրջանակում, իսկ միջավայրի նկատմամբ մեր ուշադրությունը այսքան էլ մեծ չէ, ինչը որոշակի խնդրահարույց է առաջին հերթին բովանդակային առումով, այնպես որ ծրագրերը քննարկելիս այս բոլոր նրբությունները պետք է հաշվի առնենք։ Էլի ասում եմ, մենք չունենանք ոչ մի դպրոց, ոչ մի մանկապարտեզ, առավել ևս երեխաների հետ կապված որևէ շինություն, որտեղ մենք ասենք հիմնանորոգում անենք և հետո պարզվի, որ այդ հիմնանորոգված շենքի ներսում կա, ասենք, օգտագործված որևէ բան։ Ամեն ինչ պետք է անել նորից։ Ընդ որում, այս սկզբունքը, երբ որ մենք դիտարկում ենք, ես 1-2 տեղ, երբ որ այցելել եմ, իհարկե տեղում չնկատելու եմ տվել, բայց նկատել եմ, օրինակ, որ հիմնականում այո սկզբունքը պահված է, բայց էլի ունենք օգտագործված, ասենք, համակարգիչներ,
Եվ այլն եւ այսպես շարունակ։ Այսինքն սա ուղղակի դպրոց չէ, ուղղակի մանկապարտեզ չէ, սա պետական ռազմավարական ծրագիր է, եւ այդ ռազմավարական մոտեցումը պետք է ամեն անկյունում մերևա։ Կարելի է 1-2 միլիոն դրամ ավել ծախսել եւ ստանալ լիարժեք ամբողջական պատկեր։ Այդ համակարգիչները կարելի է սահմանված կարգով օտարել, օգտագործված, ում պետք է, կարելի այլ տեղերում օգտագործել մասնավոր հատված եւ այլն, թող ձեռք բերեն եւ օգտագործեն։ Խնդրում եմ մինչև վերջ ապահովել։ Օրինակ, ես վերջերս մի դպրոց գնացինք, ամբողջ գույքը նորեր, մտանք հանդերձարան, հանդերձարանում, ասենք, սպորտ դահլիճի հանդերձարանում, էլի օգտագործված գույք տեսանք։ Իհարկե, թվում է կարելի այսքան չմանրամասնել, բայց պետք է մանրամասնել, որովհետև եթե քաղաքական մակարդակում մի բան հայտարարվում է, հիմա այդ դպրոցի աշակերտ երեխաներն են, չէ՞, լսում, երբ որ տեսնում են, որ քաղաքական ամենաբարձր երկրի ղեկավարության կողմից խնդիր է դնում, հետո թեկուզ մտնում են հանդերձարանում, տեսնում են օգտագործված ինչ-որ բան, իրանց մոտ որոշակի խզում է առաջանում։ Այսինքն սա նաև պետության ինստիտուտների եւ ընդհանրապես կառավարություն քաղաքացի հարաբերությունների համար կարեւոր նրբություններ են, այդ նրբությունները պահվեն։ Եվ պայմանավորվում են, որ չի լինում այնպիսի մի տեղ, որ այցելենք եւ տեսնենք, որ սկզբունքը խախտված է։ Պայմանավորվեցինք համեցեք։ Շնորհակալություն, պարոն Վարշապետ, դուք նշեցիք մանկապարտեզների հետ կապված, որ ծրագիրը իրատեսական է, ես հավելեմ, որ դպրոցների առումով մենք այս պահին ունենք 25 շինարական մրցույթում գտնվող դպրոցների հայտ, 28 նախագծման փուլում, իսկ մանկապարտեզներին 9 և ևս 14 նախագծման փուլում։ Այս թվերը իրաքի վերջնական չեն, քանի որ ամենօրյա ռեժիմով փոփոխման են ենթարկվում, կարծում եմ, որ առնվազն այս տարվա նախատեսված ծրագիրը կիրականացնենք։ Ես ուզում եմ մենք մի բան պայմանավորվենք, որ 22 թվականի արդյունքներով, 22 թվականի դեկտեմբերին մենք պետք է 100 նոր դպրոց ունենանք, ներառյալ 21 թվականին սկսած այն դպրոցները, որոնք գտնվում են շինարարության մեջ։ Համենայն դեպս նախկինում մենք մի խորհրդակցության ժամանակ այս թեմայով քննարկում ունեցել ենք և մենք այստեղ վիճակագրության հավաքման խնդիր ունենք և այստեղ էլ մենք ցավոք սրտի թվայնացված չենք այն աստիճան, որ այս մեզ անհրաժեշտ տվյալները շատ արագ հավաքենք, բայց պետք է այդ ուղղությամբ գնանք։ Համենայն դեպս մենք արձանագրում ենք, որ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագիրը իրատեսական ծրագիր է և չպիտի որևէ բան խանգարի այդ ծրագրերի լիարժեք իրականացման։ Խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք Պանսանասյան։ Եթե թույլ կտաք, ես գամ չարչարկված խոշորացմանը, ուզում եմ թվերով ցույց տալ խոշորացման էֆեկտը։ Եթե մենք նախորդ տարին, բայց թվում է, թե արդեն էլ չարչարկված չի։ Լավ, էֆեկտը ակնհայտ է, եթե նախորդ տարվա ծրագրերը նայենք, շատ ծրագրեր կան, որոնք 100 միլիոն դրամից ավելի փոքր են։ Հիմա այստեղ 300-400-500 միլիոնանոց ծրագրեր շատ կան, բայց ես փորձեմ ավելի խոշորների մասին ասել։ Տեսեք, Նայրի համայնքը, խոշորացված համայնքը միայն 600 միլիոն դրամի ասֆալտապատման ծրագիր է անում, Նայրի խոշորացված համայնքը, մեկ ծրագրով 600 միլիոն դրամ իր բնակավայրերում։ Հրազդան համայնքը իր մի շարք բնակավայրերում 700 միլիոնի։ Աբովյան համայնքի ծրագրերից մոտ 10 ծրագիր ունի, միայն մեկ ծրագիրը 852 միլիոն դրամ է։ Արտաշատը, որը մեր ամենաշատ բնակավայր ընդգրկող համայնքն է, տեսեք, 3 ինչ խոշոր ծրագիր ունի։ Ասֆալտապատում 1.3 միլիարդ, 5 նոր մանկապարտեզի կառուցում, 10 վերանորոգում և հիմնանորոգումներ 1.3 միլիարդ նորից, և Արտաշատը հաշվի առնելով նաև ոռոգման ցանցերի կարևորությունը Արարատյան դաշտում 1 միլիարդի միայն ոռոգման ցանց։ Կամ տեսեք, գնանք Արթիկ, ես թույլ տվեք ժամանակը, գիտեմ սուղ է, բայց բնակավայրեր, նայեք քանի բնակավայր են ընդգրկված. Արթիկ, Լեռնակերտ, Նորկյանք, Հայկասար, Հայրենյաց, Պեմզաշեն, Սարալանջ և մոտ 18 բնակավայր 200 միլիոնով էներգախնայողության ծրագրեր են, լուսավորություն, արևային կայանների տեղադրում։ Այսինքն, եւ այստեղ կան մի շարք բնակավայրեր, որոնք նախկինում
չեն կարողանում սուբվենցիաներից օգտվել իրենց փոքր բյուջեի պատճառով։ Մասիս քաղաքը մանկապարտեզների համար, մասիս բնակավայր համայնքը 1 միլիարդ 250 միլիոն միայն հատկացնում է մանկապարտեզների կառուցմանը։ Մարտունի խոշորացված համայնքը 17 բնակավայրերից 12-ում ողորմած ցանցի անցկացնում 850 միլիոն դրամով։ Այսինքն ակնհայտ է, որ համայնքների միավորումը, բյուջեների միավորումը, իրենց ֆինանսական եւ այլ հզորությունների միավորումը եւ մեր մարզպետարանների հետ համատեղ աշխատանքը բերում է բավական էֆեկտիվ ծավալներով աշխատանքի։ Շնորհակալություն։ Ըստ էության մենք համայնքների խոշորացման գործընթացը գրեթե ավարտել ենք, չէ՞, արդեն շատ փոքր առաջկայում էլի մի քանի տեղ պլաններ ունենք, որոնք խոշորացված են, բայց պետք է ավելի խոշորացնենք այդ ռեգիոնալ շրջանային սկզբունքը պահելով։ Բայց ես ուզում եմ լրացուցիչ մի տեղեկատվություն տալ, որ նոր խոշորացված համայնքներին առաջկայում միջինում 300 միլիոն դրամի լրացուցիչ ֆինանսավորում կհատկացվի, որպեսզի նրանք քաղաքի համար անհրաժեշտ հիմնականում տեխնիկայի գնումներ իրականացնեն, աղբահանության եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն դա ներառյալ սուբվենցիոն ծրագրերը, ներառյալ այն, որ մենք սուբվենցիաներով մանկապարտեզների մասով նաեւ ըստ էության 70% ֆինանսավորման կառավարությունն է վերցնում, այսինքն չի կարող դա նկատելի չլինել։ Եվ ես ուզում եմ մի այսպիսի նրբություն ասել, տեսեք, մենք մանկապարտեզների ծրագրերի վրա շեշտադրում ենք անում եւ այդտեղ շեշտում ենք կրթական կոմպոնենտը, բայց ես ուզում եմ մի լրացուցիչ կոմպոնենտ էլ նշել, մենք հույս ունենք, որ այս մանկապարտեզների ծրագրի բարեհաջող զարգացումը մեզ հնարավորություն կտա, որ երիտասարդ մայրերը նաև աշխատելու հնարավորություն ունենան, ինչը կարևոր է ոչ միայն ընտանիքների բարեկեցության առումով, այլ կարևոր է երկրի տնտեսական և ընդհանրապես զարգացման պոտենցիալի առումով։ Որովհետև տեսեք, մենք ինչ խնդիր ունենք, մենք մեր բնակչության մի հսկայական մասը, ըստ տնտեսական ակտիվության պոտենցիալով մի հսկայական մասը հնարավորություն չունի ներգրավել տնտեսության մեջ, որովհետև երեխաներին պետք է, այսինքն մանկապարտեզ չկա, որ երեխաները, մայրաքաղաքում մենք ունենք նման խնդիր, էլ չեմ խոսում գյուղական համայնքների մասին։ Այսինքն այս ծրագրի բազմակողմանիությունը, հիմա եթե մենք լրացուցիչ սրան գումարենք նաև, որ մենք բարեհաջող կիրականացնենք Եվրամիության հետ կանաց տնտեսական ակտիվության զարգացման ծրագիրը, այստեղ ըստ էության մեր ծրագրերը այսպիսի շղթայական էֆեկտներ են ունենում, և դրա համար ես ուզում եմ, որ մենք բոլորս արձանագրենք, որ դա առանձին վերցրած ոլորտի, առանձին վերցրած մանկապարտեզի խնդիր չի, դա շատ լուրջ ինստիտուցիոնալ և տնտեսական և ընդհանրապես պետության զարգացման հետ կապված հարց է։ Էլ չեմ ասում լրացուցիչ, որ մանկապարտեզ գնացող երեխաները, այո, ոչ թե նրանք պետք է ուղղակի X ժամում մնան մանկապարտեզում, որպեսզի մայրիկները աշխատեն, այլ նրանք պետք է կրթություն ստանան։ Եվ առաջին անգամ մեր երկրի պատմության մեջ նաև մենք ընդունել ենք ներողություն, նախակրթության չափորոշիչը, որպեսզի մենք համոզված լինենք, թե մեր երեխաները ինչով են լցնում իրենց ժամանակը մանկապարտեզում գտնվելու ընթացքում։ Շատ կարևոր է ծրագիրը, շատ կարևոր է, և մենք նախկինում բազմիցս նաև ամենատարբեր քննարկումներն ենք ունեցել փորձագետների մակարդակով և այլն, և այլն, և մենք մեզ համար ակնհայտ է եղել, որ երկու ուղղություն կա, որ առանձնապես այդ ուղություններում ներդրումը X պահի պետք է բերի շատ լուրջ զարգացման խթան պետի հանդիսանա, առաջինը կրթության ոլորտն է, և երկրորդը կանաց տնտեսական ակտիվության խթանումը, և մենք շատ ուրախ են, որ արդեն քննարկումներից հետո արդեն եկել հասել ենք այդ ծրագրերի իրագործման փուլին, և խնդրում եմ բոլորի ուշադրությունը, և հույս ունեմ, որ բոլորը պատշաճ ուշադրություն, էներգիա, ժամանակ կտրամադրեն, որ այս ծրագրերը իրականանան պատշաճ մակարդակով, և որ կարևոր է ճիշտ ժամանակին, որովհետև ժամանակը ամենակարևորն է։ Տեսեք, մենք շատ դեպքերում
քննարկում ենք որ նախագիծը ինչ արժի, մեզ պետք է այդ ֆինանսական գնահատականների մեջ մտցնել նաև ժամանակի տվյալը, որովհետև երբեմն նոմա որ մենք 100 միլիոն դրամ օրինակ խնայելու համար նախագիծը 2 տարով հետ ենք գցում, այսինքն ասում ենք լավ մի հատ էլ ասանենք, մի հատ էլ ոչ մեկ չի աշխում այդ 2 տարին ինչ արժեր, լավ ի վերջո 100 միլիոն արժել, թե 1 միլիարդ արժել, որը մենք կորցրինք։ Հետևաբար այս բոլոր հարցերը պետք է լինեն մեր ուշադրության կենտրոնում։ Իհարկե մի քիչ ձգվում է թեման, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, հատկապես փոխվարչապետերի ուշադրությունը հրավիրել մի խնդրի վրա։ Մենք անընդհատ ստանում ենք այն ահազանգը, որ տեխնիկական հսկողության ինստիտուտը այնպես էլ մեր երկրում չի կարանում։ Չնայած մենք դեռևս 19 թվին սակագները փոխեցինք տեխնիկական հսկողության, որովհետև նախկինում այնպիսի գներ էին դրված, որոնց նայելով, օրինակ մենք ինչ դեպք եմ ես հիշում, որ ընկերություն կար, որ 30,000 դրամով շահել էր մրցույթ Մեղրիում, Երևանում գտնվող ընկերություն, Մեղրիում գտնվող շինարարության նկատմամբ տեխնիկական հսկողություն իրականացնելու համար։ Մենք սակագները էական փոխեցինք, այսինքն տեխնիկական հսկողությունը որն է, որ մենք այսքան որակի մասին խոսում ենք, վերջում գնում ենք որակը ստուգում, բայց տեխնիկական հսկողությունը պետք է ընթացքում որակը ստուգի, որպեսզի վերջում պրոբլեմ չունենանք, որովհետև դա էլ է կորուզը։ Դա վերջում գնացինք, էլի ուրախանում ենք կամ չենք ուրախանում, ասում ենք անվորակա չենք ընդունում, բայց այդքան ժամանակ ռեսուրս գնաց, չէ՞։ Եվ հետևաբար մենք պետք է մտածենք ինչ անենք, որպեսզի այս ինստիտուտը կայանա։ Դա շատ լուրջ պրոբլեմ է, որի վրա մեր ուշադրությունը ցանկացա հրավիրել։ Խնդրեմ, այլ դիտարկումներ կան, ըստ այդ ընդդրում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցահամար 5-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեում վերաբաշխում կատարելու մասին հարցը, զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում լրացումներ և փոփոխություններ և Հայաստանի Հանրապետության կառավարության 21 թվականի դեկտեմբերի 23-ի որոշման մեջ լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով 22 թվական պետական բյուջեում առաջարկվում է ընդգրկել Ֆրանսիայի Հանրապետության կառավարության աջակցությամբ իրականացվող Վեդու ջրամբարի կառուցման դրամանա շնորհային ծրագիր միջոցառումը։ Այս շրջանակներում նախատեսում է վճարումներ կատարել շինարարության տեխնիկական վերահսկողության խորհրդատու կազմակերպությանը, ընդհանուր արժեքը 394,400 եվրոյին համարժեք գումար է։ 22 թվականի պետական բյուջեի մեջ չենք հասցրել ընդգրկել, հիմա ենք առաջարկում ընդգրկել, որովհետև դեկտեմբերի նոր գործընկերների հետ համապատասխան փաստաթղթերը ընդգրկվեց։ Այս որոշմամբ հնարավորություն կտրվի ավարտելու Վեդու ջրամբարի կառուցման աշխատանքները, ուզում եմ նաև առիթից օգտվելով զեկուցել, որ պատվարի հիմնական կառուցման աշխատանքները մոտ արդեն 80% իրականացված են և այս տարվա վերջ մենք Վեդու ջրամբարի կառուցումը կավարտենք, բայց մյուս համակարգեր այնպես են կառուցված, որ Վեդու այն գետերից այն հոսքերը, որոնք պետք է գան ջրամբարը լցվեն, այդ հոսքերը հիմա էլ գալիս ջրամբարի տարածքով անցնում են և ոռոգման սեզոնին ծառայեցվում է մեր բնակությանը, մինչև մենք ջրամբարը կլցնենք ամբողջովին։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատ։ Պարոն Սանոսյան, ես ճիշտ եմ հիշում, որ Վեդու ջրամբարը մենք 20 թվականին պիտի ավարտենք, թե 21 թվականին պիտի ավարտենք, բայց COVID-ի և պատերազմի պատճառով հետաձգվեց, ճիշտ է։ Նշված էր 21 թվականի մարտ ամիս, հետո հանգամանքների բերումով ձգձգվել է և հիմա 22-ի տարեվերջ է։ Հիմա մենք վստահ ենք, որ տարեվերջին կավարտենք, ամեն ինչ գնում այդ դրամով։ Ամեն ինչ այդ ուղղությամբ է գնում, կարծես եթե այլ հանգամանքներ իհայտ չկան մեզ հիմա ոչ հայտնի, ամեն ինչ նորմալ կընթանա, կավարտենք։ Շատ լավ։ Ես ուզում եմ նաև, քանի որ ջրամբարների մասին ենք խոսում, հարգելի գործընկերներ, հիշում եք, որ մենք նաև նախընտրական շրջանում խոսել ենք շուրջ 15 նոր փոքր ջրամբարներ կառուցելու
անհրաժեշտության մասին եւ մենք հիմա այդ ծրագրի ուղղությամբ էլ որոշակի առաջընթաց ունենք, այսինքն գործընթացը տեղի ունենում հետեւյալ կերպ, սկսում ենք դիտարկումները, թե որտեղ կարելի է ջրամբարներ կառուցել, հետո մասնագիտական եւս քննարկումից հետո, երբ որ հաստատվում է, որ ծրագիրը իրականանալի է, այդտեղ արդեն սկսում ենք ջրամբարների նախագծման աշխատանքները, մենք 22 թվականի բյուջեում 2 միլիարդ դրամ հատկացրել ենք ջրամբարների նախագծման համար, եւ ինչքան հասկանում եմ, մենք արդեն սկսում ենք նաեւ նախագծումը հետեւյալ ջրամբարների, Քասախի ջրամբարը, Արգիճի ջրամբարը, Աստղազորի ջրամբար, Ելփինի ջրամբար, Արտիկի ջրամբար, Լիճքի ջրամբար եւ Եղվարդի ջրամբար. Ընդ որում շատ կարևոր են գծել, որ մենք ինչպես նախկինում պայմանավորվել ենք այս նախագծման աշխատանքների ընթացքում, մենք դիտարկում ենք նաև էներգետիկ հնարավորությունները, թե ինչքանով կարող են այդ ջրամբարները նաև էներգետիկ պոտենցիալ ունենալ, այսինքն ջրամբարների վրա կամ հոսքերի վրա հիդրոէլեկտրակայաններ կառուցելու, տեղադրելու նպատակահարմարությունը, եւ ըստ էության հիմա պարոն Սամսոնյան, մենք արդեն մրցույթներն ենք հայտարարում այս ջրամբարների նախագծման։ Շնորհակալություն։ Տեսեք, այս աշխատանքները բավական նման են Հյուսիսարաֆի Քաջարյան Սիսյան հատվածի աշխատանքներին, ինչ առումով մենք այնտեղ էլ դեռևս հիշում եք օգոստոսին էինք պատրաստ մրցույթ հայտարարել, բայց հաշվի առնելով միջազգային դոնորների նորմատիվները հարմարեցրեցինք, նոր հայտարարեցինք։ Հիմա մենք այս նախագծերն էլ կարող էինք, այսպես ասած, մեր ներքին կանոնակարգով հայտարարել, բայց 7-ը առանձնացրել ենք, բավական առաջ ենք տարել, եւ մոտ օրերս պարոն Գրիգորյանի մոտ խորհրդակցություն է դրված, որտեղ դոնորների հետ կապված որոշակի նորմատիվային հստակեցումներից հետո մենք արդեն այս 7 ջրամբարի նախագծերը պատրաստ ենք հայտարարել, մյուս 10-ի ուղղությամբ նույնպես ընթացիկ աշխատանքներ կան, բայց մի քիչ ավելի հետ փուլում են, քան այս 7 ծրագրեր։ Շատ լավ։ Խնդրեմ, դիտարկումներ կան, թեմայով չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 5-ը, ներողություն 10-ը, Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21-ը որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության սահմանամերձ համայնքներին գումար տրամադրելու մասին կառավարության որոշման նախագիծը 21 թվականին հաստատված բյուջեով 22 թվականի համար նախատեսված գումարը կազմում է 1 միլիարդ 155 միլիոն դրամ, որը նախատեսված է մեր 5 մարզերի 23 համայնքների 81 բնակավայրերին գումար հատկացնելու, դրանք հիմնականում 4 ուղղությամբ են՝ անշարժ գույքի հետ կապված հարկերը, էլեկտրաէներգիայի, գազի և ոռոգման ջրի հետ կապված։ Ընդհանուր առմամբ այս որոշմամբ մենք գործ ունենք մոտ 100 000 շահառուի հետ և կառավարության այս աջակցությամբ մեղմացնում ենք այս ուղղություններով, այս 4 ուղղություններով նրանց վճարումները, կամ ամբողջովին պետությունը իրականացնում, դեպքեր կա մասնակի, դեպքեր կա ամբողջովին այդ ծախսը պետությունը վերցնում է իր վրա, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, խոսքը ըստ էության սահմանամերձ եւ նաեւ սահմանամերձ դարձած գյուղերի կոմունալ ծախսերի եւ անշարժ գույքի հարկի գծով որոշակի փոխհատուցում տալու մասին է, սանդղակները նախկինում գործել են արդեն, հիմա մենք ուղղակի նաև հանգամանքների բերումով շահառուների թիվը ընդլայնվել է եւ մենք ուղղակի լրացնում ենք, որպեսզի սահմանամերձ գյուղերում բնակվող մեր հայրենակիցներին աջակցենք կոմունալ ծախսերի գծով, ինչը կարևոր է նաև ընդհանուր այս գնաճային ֆոնի վրա նաև կարևոր աջակցություն է մեր հայրենակիցներին։ Խնդրեմ, դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության նախագիծ, ովքեր են դեմ որոշման ընդունմանը,
դեմ չկա, որոշումը ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։